Aljaskայի Տալկինտա քաղաքում իշխանությունը փոխանցվում է հորից որդուն։ Հիմա քաղաքապետը Թամփսոնն է, որի հայրը Թամփսին քաղաքապետ էր ընտրվել 1998-ին, հավաքելով Տալկինտանցիների ձայների բացարձակ մեծամասնություն։ Թամփսին մահացավ մի քանի տարի առաջ, և պետք է նկատել, որ Տալկինտայի բնակիչներն այնքան էին սիրում իրենց քաղաքապետին, որ համաձայնեցին Թամփսոնին քաղաքապետի պաշտոնում տեսնել առանց ընտրության։ Ի դեպ, Տալկինտայում մշտապես բնակվում է 900 մարդ, այն իրականում քաղաք էլ չէ, այլ միջհամայնքային տարածք, որը հարևան քաղաքներից ոչ մեկի վարչական շրջանում չէ ու նրանցից որևէ մեկին չի ենթարկվում։ Քաղաքի անկախությունը էլ ավելի ամրապնդեց քմահաճ ու ազատություն սիրող քաղաքապետ Թամփսը, որն ըստ շրջանառվող լուրերի անգամ Ալյասկայի նահանգապետին չէր ենթարկվում, նույնիսկ Թրամփին, եթե հետաքրքրական է, ապա Օբամային էլ։ Թամփսն ամեն օր սկսում էր Տալկինտայի փողոցներում, նրա անմիջական ներկայությամբ և վերահսկողությամբ քաղաքը ամբողջովին մաքրվել է աղբից, բոլոր աղբամանների հիգիենիկ վիճակը իդեալականին մոտ է, բայց ամենակարևորը, Տալկինտանցները օրվա ցանկացած ժամի իրենց սիրելի քաղաքապետին տեսնում էին ոչ թե նրա աշխատասենյակում, այլ փողոցում, մարդկանց կողքին։ Ասում են, որ հենց այս հանգամանքն է վճռորոշ դեր խաղացել, որ հենց Թամփսը ընտրվի Տալկինտայի քաղաքապետ։ Ի դեպ, հիմա Թամփսոնը շարունակում է հոր բարի ավանդույթները։ Մի խոսքով, Տալկինտայում մարդիկ երջանիկ ապրում են։ Չմոռանա մի կարևոր հանգամանք եւս. Թամփսը կատու է։ Եվ ուրեմն, Թամփսոնը, որը հիմա Տալկինտայի քաղաքապետն է, եւս կատու է։ Ստապության կոչ անենք Տալկինտայի բնակիչներին եւ մեզնից խոսենք։ Օրինակ, եթե դուք ձեր օրը կարող եք սկսել առանց սուրճի, եթե դուք կարող եք միշտ լինել կենսուրախ և ուշադրություն չդարձնել անխուսափելի անհաջողություններին, եթե դուք կարող եք ոչ մի բանից և ոչ մեկից չդժգոհել և չծանրաբեռնել մարդկանց սեփական խնդիրներով, կարող եք ամեն օր ուտել միևնույն ուտելիքը և շնորհակալ լինել դրա համար, և կարող եք հասկանալ սիրելի մարդուն, եթե նա ձեզ համար ժամանակ չի գտնում, եթե դուք կարող եք երբեք չխաբել և չկեղծել, ու կարող եք հաղթահարել ստրեսը առանց դեղամիջոցների և զվարճանալ առանց ալկոհոլի, եթե դուք մարդու մաշկի գույնի, կրոնական համոզմունքների, սեռական կողմնորոշման և քաղաքական հայացքների հետ կապված նախապատմություններ կամ կարծրատիպեր չունեք, եթե ձեզ համար կարևոր չէ, թե ով է օրվա իշխանությունը և ինչ է Facebook-ը, եթե դուք չեք հայհոյում նրանց, ովքեր չեն կիսում ձեր կարծիքը, ուրեմն դուք հասել եք ձեր շան մտավոր զարգացման մակարդակին։ Ի դեպ, ես չեմ հասել, ավելին շուն էլ չունեմ, և ձեզ հետ միասին ծիծաղում եմ Ալյասկայի Տալկինտա քաղաքի բնակիչների կատվապաշտության վրա, քանի որ ինքս կատուներ չեմ սիրում, շների սիրահար եմ։ Ի դեպ, Քայլոն ոնց է, լույսը խավարի մեջ եմ գնում։